Cer îngări cu mea prun, din sărtii perin, dar țelă-n cochi șerva, pe răiecherii, că tapare-n iesan cu mici ce vă ravor, avatarii mi-mi mânche, istar nărămor. Քաղաք հետ կապված ամեն ինչը ինձ շատ հետաքրքրում է, շատ ցավ եմ ապրում ամեն մի քարի, ամեն մի թփի, ծառի, ծաղիկի համար։ Յուրաքանչյուր վանաձորցու այո պետք է մտահոգի վանաձորին վերաբերող ամեն բան։ Ոչ մի օտարի չեն պատկանում վանաձորի խնդիրները և ոչ ոք իրավունք չունի վանաձորի տերը կոչվելու։ Այդ իրավունքը տրված է միայն վանաձորցուն, իսկ քաղաքը իր տերերին տարբերել կարողանում է։ Քաղաքը սերը փոխադարձել գիտի, պատահական չէ ասված սիրո քաղաք, սերը հենց վանաձորն է, որը առաջին հերթին մեր սրտերում է, մեր շուրջը, ամենուր, ամեն քարի, ծառի ու թփի մեջ, այնտեղ, որտեղ կյանք կա։ Բայց քաղաքը սիրելուց ու այդ քաղաքում սիրված լինելուց զատ, վանաձորցի լինելը պատասխանատվություն է, քաղաքի տերը լինելը հպարտությունից զատ նաև ամենօրյա հետևողականություն ու աշխատանք է պահանջում։ Մի խոսքով, վանաձորը կյանք է, որը պետք է ապրել սեփական կյանքի պես, սեփական կյանքի հետ, արժևորելով ամեն օրը ու ամեն բան։ Եթե դու ապրում ես վանաձորում, ուրեմն արդեն վանաձորը քոնն է, դու պետք է ընկալես նրան, ասենք, որպես քո տունը, քո ընտանիքը, դու պետք է սիրես այդ քաղաքը, որ այդ քաղաքն է քեզ սիրի։ Իսկ քաղաքը սիրելը լոկ զգացմունք չէ, որն արտահայտվում է միայն խոսքերով։ Եթե մարդն իր աղոթքներում հիշում է նաև իր քաղաքը, եթե հոգ է տանում իր բակի ու թաղամասի համար, ինչպես իր տան, եթե ապրում է քաղաքի գրված ու չգրված օրենքներով, կարող է վստահորեն ասել՝ ես սիրում եմ Վանաձորը։ Հանուն քաղաքի ու այդ քաղաքում ապրող սերունդների պետք է մշտապես համախմբվել և գնալ ցանկությունների ետևից, այդ ճանապարհին չխնայելով ոչինչ։ Մենակ մի հոգով քաղաքը չի կարա մաքուր մնա կամ ասենք ներկայանալ է տեսք ունենա, դա բոլորից սակաղված, բոլորս այդ մասին պետք է մտածենք։ Կայնե Գլոյանը ծնվել է Թբիլիսիում, դպրոցն ավարտելուց հետո 72 թվականին ընդունվել և ավարտել է Կիրովականի պետական մանկավարժական ինստիտուտի վանասիրական ֆակուլտետը։ 1996-98 թվականներին սովորել և ավարտել է Լոռու տարածաշրջանային որակավորման բարձրագույն դասընթացի կերպարվեստ և դիզայն բաժինը։ 77-ից 79 թվականներին աշխատել է Կիրովականի պետական պատկերասրահում որպես ավագ գիտաշխատող։ 79-84 թվականներին աշխատել է Կիրովականի 46-րդ ուսումնարանում որպես մանկավարժ, 89 թվականից Գեղագիտության ազգային կենտրոնի Վանաձորի մասնաճյուղի տնօրենն է, 1999 թվականից ղեկավարում է Բրաբիոն մանկական մշակութային կենտրոն հասարակական կազմակերպությունը, բազմիցս արժանացել է պատվոգրերի, 2007 թվականին պարգևատրվել է Մաշտոց կրթամշակութային հանդեսի ամենայն հայոց կաթողիկոս Վազգեն առաջին մեդալով, 2007 թվականից Հայաստանի ժուռնալիստների միության անդամ է, 2012 թվականից Հայաստանի նկարիչների միության պատվավոր անդամ։ Զբաղվում է ասեղնագործությամբ, կոլաժներով, հագուստի ձևավորմամբ, պապիե-մաշեով, ապլիկացիաներով, տիկնիկ խամաճիկներ պատրաստելով և մետաքսանկարչությամբ։ 2003 թվականից բազմաթիվ խմբակային ցուցահանդեսների է մասնակցել, ունեցել է նաև մի շարք անհատական ցուցահանդեսներ։ Կայնե Գլոյանը վանաձորցի դարձել է երիտասարդ տարիքում, այն ժամանակ այստեղ գալիս էր ամառային հանգիստն անցկացնելու, մի օր որոշում կայացրեց այստեղ ապրելու մասին։ Վանաձորցու կյանքն ու կենցաղը մինչև օրս կնոջ համար չեն կորցրել հետաքրքրությունը, եթե նորից որոշեր, նորից կապրեր սիրո քաղաքում, այն սիրելու հազարավոր պատճառներ ունի։ Սիրում եմ Վանաձորը, որովհետև այստեղ մարդիկ պարզ են, շիտակ են, ամեն մի լավի համար բոլորս ուրախանում ենք և բոլորս պետք է ունենանք լուման մեր և վատ դեպքում ինձ թվում է նույնպես ունենք բոլորս այդ մեղավորությունը։ Կանաչ քաղաք իմ Վանաձոր, դու դեռ պիտի ծաղկես, ուսո պայծառ քո ապագան ահա տեսնում եմ։